Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Այ ուսուցիչը այս ժամին այս դասարանում պիտի Բարև ձեզ։ լինի։ Դասարանի երեխաներն այստեղ չեն եկել այսօր դասի։ Այսօր։ Այո։ Ամբողջ դասարանը բացակայել է։ Դասարանները դատարկ են, ծնողների որոշումն է դա։ Եվ իրենք ասել են, որ չեն բերելու, այսինքն զանգել, տեղեկացրել Չէ, են, իրենք որ չեն զանգել տեղեկացրել, հակառակը տնօրինությունը կոչ է արել, որ բոլորը լինեն այսօր դպրոցում, որ դասերը լինեն բնականոն հունով, դասացուցակի համապատասխան, բայց ծնողների որոշումն է դա, ծնողների դիրքորոշումն է։ Այսինքն մենք պահանջում ենք արդարության շրջանակներում, մենք պահանջում ենք այս անարդար որոշումը վերանայել։ Եթե չեմ սխալվում, նախատեսվում էր հանդիպում, կարծեմ ուրբաթ թե հինգշաբթի օրն էր, պետք է հանդիպում տեղի ունենար նախարարության եւ քաղաքապետարանի ներկայացուցիչների միջև, հրավիրել էիք դպրոց, եկել են, Չէ, տեղի հանդիպում ունեցել չի է։ եղել, ծնողական համայնքը ներկայացրել է իր դիրքորոշումը, հանդիպում չի եղել ոչ նախարարության, ոչ էլ քաղաքապետարանի, բայց ասեմ, որ քաղաքապետարանը մշտական մեզ հետ կապի մեջ է։ Մենք դեմ ենք անարդարության նման դրսևորմանը եւ կոչ ենք անում վերականգնել արդարությունը բոլոր սկզբունքների համաձայն։ Սա է իմ գործընկերների եւ ծնողական համայնքի դիրքորոշումը։ Չէ՞ որ քաղաքակիրթ երկրում, քաղաքակիրթ հասարակության մեջ չի կարող լինել նման կարգի անարդարություն։ Այս դպրոցում առհասարակ քանի աշակերտ կա եւ այսօր քանիսն են ներկա։ Դպրոցում սովորում է շուրջ 1750 աշակերտ, այսօր ներկա են ընդամենը 6 աշակերտ։ Երեխաներն են գրել։ Իհարկե։ Եվ պատրաստվում են ինչքան ժամանակ դասադուլ անել, այս իրավիճակը ինչքան է շարունակվելու, ասել են երեխաները, երբ են գալու։ Մինչև որ արդար որոշումը կայացվի կամ հրապարակային եւ թափանցիկ մենք լսենք։